3-3 շաբթի օրը Ռուսաստանի պետ դումայի փոխոսնակ իշխող միասնական Ռուսաստան կուսակցության ներկայացուցիչ Պետր Տոլստոյը ընտրվել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի փոխնախագահ։ Տոլստոյը 2 փուլով է ընտրվել ԵԽԽՎ-ում 132 պատգամավոր կողմին 117 դեմ։ Տոլստոյը դարձավ ԵԽԽՎ-ի 19-րդ փոխոսնակը, մինչ այդ 18 փոխոսնակները հավանության էին արժանանում առանց քվեարկության։ Ռուսաստանցի պատգամավորի դեպքում, սակայն, քվեարկությունը պարտադիր էր, քանի որ նրա թեկնածությանը դեմ էին մի շարք երկրների պատվիրակություններ, իսկ Ուկրաինան ներկայացնող Մարիա Մեզենցովան հայտարարել էր, որ Տոլստոյի հրետորաբանությունը հակասում է եվրոպական արժեքներին և դեմ էր արտահայտվել նրա թեկնածությանը։ Տոլստոյին Եվրոպայի խորհրդարանական վեհաժողովի փոխնախագահի պաշտոնում ընտրելը ողջունել է Ռուսաստանի պետդումայի խոսնակ Վիչիսլավ Վալոդինը, ասելով, թե Տոլստոյը հետևողականորեն պաշտպանում է Ռուսաստանի շահերը միջազգային հարթակներում։ Նա հիշեցրել էր, որ անցած տարի Պետր Տոլստոյը ակտիվորեն մասնակցում էր ԵԽԽՎ-ում Ռուսաստանի պատվիրակության լիազորությունները վերականգնելու համար բանակցություններին։ Հիշեցնեմ, Ռուսաստանի պատվիրակությունը ԵԽԽՎ-ը վերադարձավ անցած տարի 4 տարվա բացակայությունից հետո։ Ղրիմի բռնակցման հետ կապված Ռուսաստանի պատվիրակության դեմ սահմանափակումներ էին գործում, ինչին ի պատասխան ռուսաստանցի պատգամավորները հրաժարվել էին ընդհանրապես մասնակցել ԵԽԽՎ-ի աշխատանքներին և վերադարձան անցած տարի այդ սահմանափակումները հանելուց հետո։ Ռուսաստանցի ընդդիմադիրները 3-3 այն համացանցում բողոքում էին Տոլստոյի այս նոր եվրոպական պաշտոնի դեմ, քանի որ նա հայտնի է իր սկանդալային, այդ թվում հրեաների դեմ հայտարարություններով։